Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Արդում եւ կարեւորում է, որ յուրաքանչյուր ոչ ունի անկախ եւ անաչադատար կողմից գործի արտահայտի ցույցան իրավունք։ Անկախ եւ անաչադատար հասկացությունը իրենց ենթադրում է, որ դեպիալ բարուքին դատավորի մասնակցությունը բացառիկ համապատասխան պետք է չլինի։ Ավելին, դատախորության կողմից ներկայացված միջնորդությունը զինգործով բարձր դատարանների կողմից դատավարական նորմերի վերաբերյալ արտահայտած միջգորոշումների ուսի ներքո պետք է քննարկվի և լուծվի։ Եվ այդ հարցը պետք է քննարկվի և լուծվի իրավազող ներվասու դատարանի կողմից։ Դատարան հաշվի առնել նաև այն հանգամանքները, որ վարորդի մասնավոր մասնակիցները ախտել բացահայտել են, որ նախագահ դատավորին ինքնուրույն ունեն բացառիկի միջնորդություն։ Ուստի այս պահին դատարանը ասում է ինքնաբացարքի, բացարքի և վարորդից ազատելու հարցի քննարկման։ Դատավարության մասնակիցների պարզաբանում են, որ նախագահ դատավոր Սարգիս Պետրոսյանի հավեր բացարձակ է։ Բացարքի ինքը թվարկված են Հայաստանի Հանրապետության իրական դատավարության օրենսդրի 66, դատական օրենսդրի 23-ական օրենսդրի 78-րդ հոդված։ Հավեր բացարձակ այդեն նաև դատական ինստիտուտի նախագահ Մարիամ Բարաբեյանը, որի ինքը թվարկված է իրական դատավարության օրենսդրի 71-րդ հոդված։ Եթե ինքը թվարկել պարզաբանում է Հայաստանի դատավարության օրենսդրի մասնակիցությունը դատական պարզաբանի, եթե ոչ, դատարանի կողմից նշված հերթականությամբ դատավարության մասնակիցները կհայտնեն հենց իր որոշումը։ Սկսեմ արգելի հանրային մեղադրումներ տեսնում ձեզ։ Ժանդարմերի նախագահի կողմը նման մեղադրումները ինքնավարության միջոցով չեն ներկայացվում։ Նախարարություն ձեր իր որոշումը նույնական է։ Դրանից հետո մենք չենք ունենա դատավոր, ով կքննարկի այս միջնորդությունները։ Ուստի խնդրում ենք, որպեսզի մեր միջնորդությունը այս փուլում քննարկման առարկա դարձվի, որից հետո նոր անցնենք այլ գործողությունների կատարման։ Դատան արդեն համապատասխան որոշում կայացրել այսինքն բացարձակի հարցն ենք այս պահին քննարկում, մի քիչ այսինքն դուք ֆուզվանը ասել եք, որ ինքնաբացակ չեք հայտնելու։ Նստեք։ Հարց չեք կարող դատել։ Շատ լավ։ Պարոն Խաչատուրով, նախագահ դատավոր Սարգիս Պետրոսյանին, դատական ինստիտուտի պարտավոր Մարիամ Կարապետյանին, բացարձակի միջնորդությունը, Սարգիս Պետրոսյան, ես եմ նախագահ դատավոր, բացարձակի միջնորդությունը ունե՞ք։ Չէ։ Չունե՞ք։ Չէ։ Շնորհակալություն, բավական է ստեն։ Պարոն Գևորգյան, նախագահ դատավոր Սարգիս Պետրոսյանի, ինժեների քարտուղար Մարիամ Կարապետյանի բացարձակի միջնորդությունը ֆունդիկտորոսում դարձել հաստատում։ Շնորհակալություն։ Կտրեմ Տիկի Սարգսյան, հայտեցի։ Պետական ինժեների քարտուղարի հետ կապված չունենք, որովհետև դիտորոշումը ամենից մեծ նման ինֆորմացիա հայտնի չէ։ Ձեզ ունենք, բայց ստիպված են չհայտնել, որովհետև հայտնելու դեպքում Հայաստանի Հանրապետությունը ունենալ դժվարություն հնդիներ։ Որտեղ ձեզ ներկայացվել է արդեն ԵԽԽ նախագահի նամակը, որտեղ ինքի մտահոգություններն է հայտնել պարոն Գևորգյանի անձեռնմխելիության մխելության խախտման հետ կապված, և եթե այսպես կանոնակի, Հայաստանի Հանրապետությունը ունենա լրջագույն խնդիրներ։ Ուստի դրանով ղեկավարվելով, ունենալով համդեռ համապատասխան միջնորդներ, ստիպված են չներկայացնել, դուք կատարում եք գործողություններ, որով մեզ ապելում է կրտերության, այսինքն ստեղծում է իրավիճակ, որի պայմաններում մենք ստիպված ենք այդ միջնորդությունը չներկայացնել, ունենալով նման միջնորդություն։ Ես Սարգսյան, բացարձակի միջնորդություն, թե ոչ։ Հիմա ունեք չեք հայտնում դատարանը, կարծում եք, որ հիմա ունեք հայտնեք միջնորդություն։ Հիմա ստեղծվում է կարծիք, որ մենք նույն լեզվով չենք։ Ես կարծիքս արդեն արտահայտել եմ, եթե
ինչ մոտ է դարձան եմ ես տվել։ Հայտնեք ունեք իշխանություն, թե չունեք նախագահ։ Այդ են դեզով ասեցի, ունեմ ստիպված եմ չներկայացնել։ Դե ձեր քննին է, կարող եք ճիշտ հայտնել ընդհանրապես ստիպված եք, ստիպված չեք։ Ունեք կամ չունեք, այս բանը արժանապատվությունը հաստատեք։ Դատան արժանագրում է, որ Հերավիլյանի դատավարական կարգավիճակ ունեցող Արմեն Գևորգյանի եւ իր պաշտպանի կողմից չներկայացվեց բացարձակ իշխանություն։